Ազատ լուրերը շարունակում է աշխատանքը, ես Արա Աբրահամյանն եմ, բարև ձեզ։ Այսօր Հայաստանում լռության օր է, վաղը հունիսի 7-ին Հայաստանի Հանրապետությունում տեղի կունենա ազգային ժողովի հերթական ընտրություններ, որոնց մասնակցելու են 16 կուսակցություն եւ 2 կուսակցությունների դաշինք։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի խոսնակ Սեդա Ղուկասյանը լրատվամիջոցներին հիշեցրել է, որ ազգային ժողովի հերթական ընտրությունների քվեարկության նախորդ օրը, նաեւ քվեարկության օրը մինչեւ ժամը 20-ը նախընտրական քարոզչություն կատարելն արգելվում է։ Նշված ժամանակահատվածում արգելվում է տեխնացուների վերաբերյալ ցանկացած հրապարակում, որը կարող է դիտարկվել որպես քարոզչություն կամ հակաքարոզչություն։ Նշված ժամանակահատվածում արգելվում է նաև սոցիոլոգիական հարցումների հրապարակումները։ Նշված ժամանակահատվածում գովազդային վահանակների վրա տեղադրված պաստառները չեն հեռացվում։ Քվեարկության եւ դրան նախորդող օրը զանգվածային լրատվության միջոցներով իրականացվող քարոզչությունն էլ առաջացնում է տուգանք։ 2026 թվականի մայիսի 29-ի դրությամբ ընտրական ռեգիստրում ընդգրկված ընտրողների ընդհանուր թիվը կազմել է 2,485,232 մարդ, որից տեղամասերում գրանցված ընտրողների թիվը կազմել է 22,742, չգրանցված ընտրողների թիվը 492, իսկ տեղաշարժման սահմանափակ հնարավորություններով ընտրողների թիվը 8։ Քվեարկությունը տեղի կունենա 2005 ընտրատեղամասում։ Այսօր ժամը 9-ից 18-ը եւ հունիսի 7-ին ժամը 8-ից 20-ը ՆԳՆ միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության տարածքային բոլոր ստորաբաժանումներն աշխատելու են ամբողջ ռեսուրսով մատուցելով ընտրական գործընթացներին վերաբերող ծառայություններ, այդ թվում քվեարկության օրը կազմվող լրացուցիչ ցուցակներում ընդգրկվելու վերաբերյալ դիմումների ընդունում եւ տեղեկանքների տրամադրում, նաեւ ընտրելու իրավունքն իրացնելու ուղղությամբ այլ գործառույթներ։ Այս մասին հայտնում են ներքին գործերի նախարարությունից։ Ներքին գործերի նախարարությունն էլ իրազեկում է, որ քվեարկության օրն արգելվում է տեղամասային կենտրոնին հարող տարածքում մինչև 50 մետր շարավղով խմբերով հավաքվելը, տեղամասային կենտրոնի մուտքին հարող տարածքում մեքենաների կուտակումը։ Ընտրատեղամասի տարածքում հասարակական կարգի պահպանումն ապահովում են տեղամասային կենտրոնում ծառայություն իրականացնող ոստիկանության ծառայողները անկախ ընտրական հանձնաժողովի պահանջից։ Հայաստանի առաջիկա խորհրդարանական ընտրությունների նախաշեմին միջազգային դիտորդների, դիվանագետների եւ օտարերկրյա ընտրական մարմինների ներկայացուցիչների ուշադրության կենտրոնում էր ընտրական գործընթացի կազմակերպումը։ Հունիսի 6-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովը Մատենադարանում անցկացրել է տեղեկատվական հանդիպում, որի ընթացքում ներկայացվել են հունիսի 7-ին կայանալիք ազգային ժողովի ընտրությունների նախապատրաստական աշխատանքները, քվեարկության ընթացակարգերը եւ ընտրությունների կազմակերպման հիմնական առանձնահատկությունները։ Միջազգային դիտորդների, դիվանագետների եւ տարբեր երկրների ընտրական մարմինների ներկայացուցիչների ուշադրության կենտրոնում Հայաստանի հունիսի 7-ի խորհրդարանական ընտրություններն էին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ներկայացրել է ընտրության նախապատրաստական աշխատանքների ընթացքը, ընտրական գործընթացի կազմակերպման առանձնահատկությունները եւ քվեարկության օրվա հիմնական ընթացակարգերը։ Մինչ այս փուլը ընտրությունների նախապատրաստական ողջ աշխատանքը ընթացել է օրինական եւ թերություններ որպես այդպիսին, այսինքն խնդիրներ չեն ունեցել։ Արդեն մեր ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներում սկսում է գործընթացը, երբ որ տեղամասային ընտրական հանձնաժողովներին տրամադրվում են տեղամասի գույքը եւ սկսում է կահավորումը։ Ժամը 11-ից արդեն մեր քաղաքացիները on-line ռեժիմում հնարավորություն կունենան նաև հետևել տեղամասերի կահավորման գործընթացին։ 1774 ընտրատեղամասերում տեղադրվել են տեսախցիկներ եւ ուղիղ եթերում կհեռարձակվեն ընտրությունները, իսկ 38 ընտրատարածքային հանձնաժողովներում կհեռարձակվեն նիստերի եւ քվեաթերթիկների հաշվարկների գործընթացները։ Ընտրատեղամասերը հագեցված են լինելու տեխնիկական սարքավորումներով։ Ընդամենը 541 ընտրատեղամասում է մեկ սարքավորում լինելու։ Տեխնիկական սարքավորումների ծրագրային ապահովումն այնպիսին է, որ բացառվում է կրկնակի գրանցման կամ կրկնակի քվեարկությունը։ Եթե ընտրողը Հայաստանի Հանրապետությունում որևէ փաստաթղթով արդեն իսկ մասնակցել է քվեարկությանը, մեկ այլ փաստաթղթով տեղամասային կենտրոն ներկայանալուց, իսկ տեղամասային կենտրոնը անմիջապես տեխնիկական սարքավորումների հենց այդ առաջի փուլում հայտնաբերվում է, որ նա արդեն իսկ քվեարկել է եւ սարքավորման միջոցով տպվում է կտրոն, որը պարունակում է տվյալ ընտրողի վերաբերյալ բոլոր տվյալները, թե առաջի քվեարկությունը, ինչ փաստաթղթով է արել, որ ժամին է արել, որ սարքով է արել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացված բողոք դիմումները եղել են 4 տասնյակից ավելի։ Դրանք վերաբերվում էին քաղաքական ուժերի մեկ-մեկու մեղադրանքներին, այսինքն
քարոզչության ընթացքում օգտագործված խոսույթի հետ կապված 16,000 հանձնաժողովականներից մոտ 30 դեպքում եղել է դեպքեր, երբ որ մրցակից կուսակցությունները կամ տեղական դիտորդական առաքելությունները արձանագրել են, որ Facebook-յան էջերով այդ կուսակցական հանձնաժողովականները իրենց Facebook-յան էջերով քարոզչական նյութեր էին տարածել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը նաև ընտրությունների օրենսդրական փոփոխությունների վերաբերյալ իրազեկման բազում աշխատանքներ է տարել, դասընթացներ կազմակերպելով հասարակության տարբեր շերտերի համար, այդ թվում լրագրողների։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր պատմության մեջ ոչ մի անգամ այսքան շատ outreach, այդ բառը հայերենում մի քիչ դժվար է գտնել, չի ունեցել, ավելի քան 4 միլիոն դիտում ենք ունեցել մեր բոլոր տեսահոլովակները իրար հետ, հա։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր գործընկերների հետ միասին 6 ոդքասթներ է կազմակերպել, 3 հաղորդումներ հանրային եթերում, բայց դեռ 5-ներ պիտի գնան։ Հանձնաժողովում նշում են, որ հանդիպման նպատակը միջազգային գործընկերներին անհրաժեշտ տեղեկատվությամբ ապահովելն է, որպեսզի նրանք լիարժեք պատկերացում կազմեն ընտրական գործընթացի կազմակերպման եւ իրականացման վերաբերյալ։ Հայաստանում ազգային ժողովի ընտրությունների դիտարկման նպատակով երկիր են ժամանել միջազգային դիտորդական առաքելությունների եւ տարբեր երկրների ընտրական կառույցների ներկայացուցիչներ։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Ավելի քան 200 միլիոն դրամ արժեքով գույքի նկատմամբ պաշտոնական լիազորությունների չարաշահման եւ փողերի լվացման գործով ձերբակալելու որոշում է կայացվել Արմեն Աշոտյանի, Գագիկ Խաչատրյանի, վերջինիս որդու Վիգեն Սարգսյանի, Բրյուսովի անվան պետական համալսարանի նախկին ռեկտորի եւ նախկին պրոռեկտորի, Երևան մոլ առևտրի կենտրոնի նախկին փոխտնօրենի նկատմամբ։ Քրեական վարույթի վերաբերյալ հաղորդագրություն է տարածել քննչական կոմիտեն, շաբաթվա քրեական քրոնիկոնը։ Տատախազը մարտի 1-ի գործով հանրային քրեական հետապնդում է հարուցել ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Գորիկ Հակոբյանի եւ 4 աշխատակիցների նկատմամբ։ Տատախազնի նախաձեռնությամբ 2008 թվականի մարտի 1-ից 2-ին Երևանում տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում հանրային քրեական հետապնդում է հարուցել 2004 թվականի նոյեմբերի 8-ից մինչև 2016 թվականի փետրվարի 11-ը Հայաստանի կառավարությանն առընթեր ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը զբաղեցրած ԳՀ-ի նկատմամբ պաշտոնեական կեղծիք կատարելու եւ ենթակա աշխատակիցների կողմից պաշտոնեական կեղծիք կատարելը կազմակերպելու համար։ Ավելի քան 200 միլիոն դրամ արժեքով գույքի նկատմամբ պաշտոնական լիազորությունների չարաշահման եւ փողերի լվացման գործով ձերբակալման որոշում է կայացվել կրթության եւ գիտության նախկին նախարար Արմեն Աշոտյանի, ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանի, վերջինիս որդու Արտյոմ Խաչատրյանի, պաշտպանության նախկին նախարար Վիգեն Սարգսյանի, Վալերի Բրյուսովի անվան պետական համալսարանի նախկին ռեկտոր Գայանե Գասպարյանի եւ նախկին պրոռեկտոր Արթուր Ավագյանի, Երևան մոլ առևտրի կենտրոնի նախկին փոխտնօրեն Հարություն Թադևոսյանի նկատմամբ քրեական վարույթի վերաբերյալ հաղորդագրություն է տարածել քննչական կոմիտեն, նշելով, որ 2009-ից 16 թվականներին ընկած ժամանակահատվածում Աշոտյանը, Գագիկ Խաչատրյանի եւ վերջինիս որդու եւ վերոնշյալ մյուս անձանց հետ շահեկան պայմաններով առանց խոչընդոտների ապահովել են օտարման ոչ ենթակա գույք ձեռք բերելը, ինչի հետևանքով Հայաստանի սեփականության ֆոնդից կոռուպցիոն սխեմայի կիրառմամբ դուրս է բերվել Երևանի կենտրոն վարչական շրջանի Պուշկին փողոցի 38 կոտորակ 1 շենքի թիվ 59 հասցեում գտնվող 208 միլիոն 908,500 դրամ արժեքով առանձնապես խոշոր չափերով ավելի քան 451 քառակուսի մետր մակերեսով անշարժ գույքը եւ դրա անբաժանելի մաս համարվող հողամասը եւ ոչ ուսումնական նպատակներով օգտագործելու համար փոխանցվել է բարձրաստիճան պաշտոնատար անձի եւ վերջինիս հետ փոխկապակցված անձի սեփականության ֆոնդ։ Դրանից հետո հայր եւ որդի Խաչատրյանները ներկայացրել են, որ գույքը ձեռք է բերել իրենց մտերիմ Երևան մոլ առևտրի կենտրոնի նախկին փոխտնօրեն Հարություն Թադևոսյանը, ապա բարեխիղճ ձեռք բերող հանդես գալու ակնկալիքով վերջինիցս 75 միլիոն դրամով գնել են նշված գույքը գրանցելով այն Արթուր Խաչատրյանի անվամբ։ Հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական վարույթի շրջանակում ձերբակալվել է նաև տրանսպորտի եւ կապի նախկին նախարար Գագիկ Բեգլարյանը։ Վերջինս մեղադրվում է պաշտոնեական լիազորությունների չարաշահման եւ առանձնապես խոշոր չափերի փողերի լվացման համար։ Նրան կալանավորելու միջնորդություն է ներկայացվել դատարան։ Գեներալ լեյտենանտ Տիրան Խաչատրյանին եւս նոր մեղադրանք է առաջադրվել խուլիգանության հոդվածով։ Այս մասին հայտնել է նրա փաստաբան Վարազդատ Հարությունյանը, նշելով, որ Խաչատրյանին մեղադրում են 2023 թվականի սեպտեմբերին փողոց փակած քաղաքացիների ուղղությամբ բարձր արագությամբ ընթացող ավտոմեքենային հարվածելու միջոցով խուլիգանություն կատարելու համար։
Դատախազությունն ուսումնասիրել է կառավարության որոշմամբ օտարված Արարատ ցեմենտ ընկերության մասնավորեցման ու գործընթացը եւ հայտնաբերված իրավախախտումների հիմքով հայցադիմում է ներկայացրել վարչական դատարան։ Հայաստանի կառավարության վերոնշյալ որոշումն առ ոչինչ ճանաչելու եւ հետևանքները վերացնելու պահանջով։ Այս մասին տեղեկացնում են գլխավոր դատախազությունից հայցի հիմքում ի թիվս այլ հայտնաբերված խախտումների ներառվել են մասնավորեցման գործընթացի հետ կապված մի շարք հանգամանքներ։ Հիշեցնենք, որ գլխավոր դատախազությունը Արարատ ցեմենտ ընկերությանը սեփականության իրավունքով պատկանող խողամասերի ձեռքբերման գործընթացում եւս հայտնաբերել է մի շարք խախտումներ։ Ներքին գործերի եւ ազգային անվտանգության նախկին փոխնախարար գեներալ-մայոր Արծրուն Մարգարյանի մահվանից 27 տարի անց նոր դատաբժշկական փորձաքննության արդյունքում հերքվել է նրա կողմից ինքնասպանություն գործելու վարկածը։ Արծրուն Մարգարյանի դին հայտնաբերվել էր 1999 թվականի փետրվարի 9-ին Երևան-Սևան ավտոճանապարհից Նորհաճ ընտանող Խաչմերուկի հարակից տարածքում։ Նրա մարմնի վրա եղել էին հրազենային վնասվածքներ։ Դեպքից կարճ ժամանակ անց սպանության կասկածանքով մեղադրանք էր առաջադրվել Մարգարյանի թիկնապահներ Արսեն եւ Արմեն Խաչատրյաններին, սակայն նախաքննական մարմինը հետագայում հանգել էր այն եզրակացության, որ Մարգարյանը գտնվելով ծանր հոգեբանական վիճակում ինքնասպանություն է գործել։ Գործը նոր ընթացք է ստացել 2025 թվականին։ Փորձագետների նոր եզրակացությամբ հերքվել է ինքնասպանության վարկածը, քանի որ առաջին հրազենային վնասվածք ստանալուց հետո նա ունակ չէր լինելու ատրճանակն ուղղել, գլխի հետին հատված եւ կատարել երկրորդ կրակոցը։ Նա ընդունակ էր լինելու կոորդինացված շարժումներ կատարելու նոր ապացույցների հիման վրա ձեռք են բերվել փաստական տվյալներ, ըստ որոնց Արծրուն Մարգարյանը սպանվել է իր թիկնապահ Արսեն Խաչատրյանի արձակած կրակոցներից։ Քննչական մարմնի վարկածով սպանությունը կապված է եղել Մարգարյանի ծառայողական գործունեության հետ։ Միջնորդություն է ներկայացվել Արսեն Խաչատրյանի նկատմամբ նոր հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին։ Դատարան է ներկայացվել նաև նրան կալանավորելու միջնորդություն։ Իսրայելը Իրանի դեմ փետրվարի 28-ին մեկնարկած պատերազմի ժամանակ գաղտնի կերպով Ադրբեջանում էլիտար ռազմական եւ հետախուզական ստորաբաժանումներ է տեղակայել Իրանի դեմ գործողություններին նպաստելու նպատակով։ Այս մասին հաղորդում է CNN-ը վկայակոչելով 4 աղբյուրի։ Աղբյուրներից երկուսի խոսքով իսրայելական ուժերը գործել են Ադրբեջանի հարավում գտնվող մի քանի վայրերից, այդ թվում Իրանի հյուսիսային սահմանին հարակից հատվածում Իրանի Թավրիզ քաղաքից ընդամենը մոտ 95 կիլոմետր հեռավորության վրա։ CNN-ը հիշեցնում է, որ Իսրայելը Թավրիզին հարվածել էր պատերազմի ժամանակ, մյուս երկու աղբյուրների խոսքով տվյալ վայրում տեղակայվել են նաև հատուկ դիվերսիոն ստորաբաժանումներ, որոնք իրականացրել են հետախուզական առաքելություն եւ անօդաչու թռչող սարքերի միջոցով գործողություններ, ինչն Իսրայելին հնարավորություն է տվել պատերազմի ընթացքում տեսնելու Իրանի հյուսիսը։ CNN-ը հաղորդում է, որ Ադրբեջանում տեղակայված զորքերը սկզբնական աղբյուրում նախատեսված էին որպես փրկարարական ջոկատ արտակարգ դեպքերի համար, սակայն առաքելությունը ընդլայնվել է դառնալով ռազմական եւ հետախուզական։ Աղբյուրների տեղեկացմամբ իսրայելական ուժերի տեղակայումները թույլ են տվել Իսրայելին ընդլայնել իր հարձակման հասանելիությունը եւ շրջանակը Իրանի դեմ պատերազմում։ Իդեպ Ադրբեջանի ԱԳՆ խոսնակ Այհան Հաջիզադեն կտրականապես հրկել է CNN-ի հայտարարությունները, թե Իսրայելը օգտագործում է երկրի տարածքը Իրանի դեմ ռազմական գործողությունների համար, կոչանելով այդ պնդումները անհիմն են։ Պնդումները, թե Ադրբեջանի տարածքը իբր օգտագործվում է Իրանի դեմ ռազմական եւ հետախուզական գործողությունների նպատակով եւ որ մեր երկրի տարածքում Իսրայելին պատկանող ուժեր են տեղակայված, լիովին անհիմն են եւ կտրականապես մերժվում են, հայտարարել է Հաջիզադեն։ Անանուն աղբյուրների վրա հիմնված հրապարակումները, որոնցում չկան հիմնավոր ապացույցներ եւ ներկայացված չէ Ադրբեջանի պաշտոնական դիրքորոշումը, հակասում են անաչառության եւ պրոֆեսիոնալ լրագրողական էթիկայի սկզբունքներին, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակը։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատն էլ հաստատել է Ուկրաինային օգնություն տրամադրելու եւ Ռուսաստանի դեմ պատժամիջոցներ սահմանելու մասին օրինագիծը։ Այն պաշտպանել է ներկայացուցիչների պալատի 226 անդամ, դեմ են քվեարկել 195-ը։ Կողմ քվեարկողների թվում են եղել 207 դեմոկրատ, 18 հանրապետական եւ 1 անկախ կոնգրեսական։ Նախաձեռնությունը ներկայացվել է ապրիլին եւ նախատեսում է հատուկ հիմնադրամ ստեղծել Ուկրաինայի վերակառուցման համար։ Այն նաեւ երկարաձգում է ԱՄՆ նախագահի լիազորությունները պաշտպանական միջոցներ փոխանցելու Ուկրաինային եւ Արևելյան Եվրոպայի երկրներին։ Օրինագծի համաձայն Պենտագոնը լիազորված կլինի հետախուզական աջակցություն ցուցաբերելու Ուկրաինային մինչեւ 2027 թվականի վերջը։ Միջազգային նորությունները տեսաշարով։ Իրանը հայտարարել է, որ հարվածներ է հասցրել Քուվեյթում տեղակայված ամերիկյան ռազմաբազային եւ Բահրեյնում գտնվող Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմածովային ուժերի 5-րդ նավատորմի օբյեկտներին, ի պատասխան Սիրիկի եւ Քեշմի ուղղությամբ իրականացված ամերիկյան հարվածների։ Տեղական աղբյուրների համաձայն Իրանը նաեւ թիրախավորել է 4 նավթատար, որոնք ըստ Թեհրանի փորձել են անցնել Հորմուզի նեղուցով առանց թույլտվության։ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայտարարել է, որ միջադեպի ընթացքում կիրառված անօդաչու թռչող սարքերը խոցվել են։ Կողմերի հարաբերությունները դեռևս անկախ աղբյուրների կողմից ամբողջությամբ չեն հաստատվել։
Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանը պահպանել է իր հրթիռային զինանոցի միայն մոտ 21-ից 22%։ Նրա խոսքով, ամերիկյան հարվածների հետևանքով լրջորեն վնասվել են Իրանի հրթիռների եւ անօդաչու թռչող արտադրության օբյեկտները, նաև ոչնչացվել են արձակման հարթակների մեծ մասը։ Միաժամանակ Թրամփը նշել է, որ Իրանը դեռևս պահպանում է հարվածներ հասցնելու կարողությունները։ Անդրադառնալով հակամարտության կարգավորմանն Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ Թեհրանը դեռ չի համաձայնել Վաշինգտոնի առաջարկած գործարքին, սակայն իր համոզմամբ ի վերջո ստիպված կլինի համաձայնության գնալ։ Թրամփը կրկին ընդգծել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմական գործողությունների նպատակը Իրանի կողմից միջուկային զենքի ստեղծումը կանխելն է։ Նա չի բացառել դիվանագիտական լուծումը, բայց զգուշացրել է, որ բանակցությունների ձախողման դեպքում Վաշինգտոնը կարող է դիմել ավելի կոշտ քայլերի։ Ռուսաստանն ու Ուկրաինան իրականացրել են գերիների հերթական փոխանակումը։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու տեղեկացմամբ հայրենիք է վերադարձել 185 ուկրաինացի զինծառայող եւ 1 քաղաքացիական անձ։ Զելենսկու խոսքով ազատ արձակված զինծառայողները ծառայել են Ուկրաինայի զինված ուժերում, պետական սահմանապատ ծառայություններում եւ ազգային գվարդիայում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն էլ հայտնել է, որ ուկրաինական գերությունից վերադարձել է 185 ռուս զինծառայողներ։ Մոսկվայի պնդմամբ գերիների փոխանակումը հնարավոր է Արաբական Միացյալ Էմիրությունների միջնորդությամբ։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին վերջերս ռուս գործարարի միջոցով հանդիպում է խնդրել, սակայն ինքը դեռ նման հանդիպման անհրաժեշտություն չի տեսնում։ Պուտինի խոսքով Կիևը մի կողմից խոսում է բանակցությունների մասին, մյուս կողմից իր գնահատմամբ սարսափելի հանցագործություններ է կատարում։ Ռուսաստանի Դաշնության նախագահը չի մանրամասնել, թե կոնկրետ ինչ պայմաններում կամ ում միջոցով է փոխանցվել հանդիպման առաջարկը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ Ռուսաստանը զենք չի մոտակարարել Իրանին, քանի որ Թեհրանը նման խնդրանք չի ներկայացրել։ Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումի ընթացքում Պուտինն ասել է, որ Մոսկվան Իրանին որևէ սպառազինություն չի փոխանցել եւ ընդգծել, որ իրանական կողմից սադրանքներ չի տեսնում։ Ռուսաստանի Դաշնության նախագահը նաեւ ափսոսանք է հայտնել, որ իրանական հակամարտությունը վատ թարացրել է տարածաշրջանի երկրների հարաբերությունները։ Պուտինը հույս է հայտնել, որ Իրանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև գործող հրադադարը կդառնա կայուն խաղաղության հասնելու կարևոր քայլ։ ՆԱՏՕ-ի ռազմածովային ուժերը սկսել են Բալթիկ գործողություն 26 բազմազգ զորավարժությունները Բալթիկ ծովում։ Լեհաստանի պաշտպանության նախարարության տվյալներով առաջիկա 2 շաբաթվա ընթացքում զորավարժություններին կմասնակցեն ՆԱՏՕ-ի 15 դաշնակից եւ գործընկեր երկրներից շուրջ 6000 զինծառայող եւ մոտ 20 ռազմանավ։ Զորավարժությունների նպատակն է ամրապնդել դաշինքի անդամ երկրների զինված ուժերի օպերատիվ համատեղելիությունը եւ համատեղ գործողությունների կարողությունները։ Ծրագրում ներառված է հականավային եւ հակաօդային վարժանքներ, ականազերծման գործողություններ, նաեւ անօդաչու համակարգերի կիրառում։ Հայաստանի տեխնոլոգիական պատմության ամենախոշոր նախագծերից մեկը թևակողում է վճռորոշ փուլ Firebird-ի արհեստական բանականության մեգակենտրոնում ավարտին են մոտենում շինարարական եւ սարքավորումների տեղակայման աշխատանքները, իսկ նախագծի անխափան կապն աշխարհի հետ ապահովում է Team Telecom Armenian։ Ընկերության NGN օպտիկա մանրաթելային ցանցը հիմք է ստեղծում, որպեսզի Հայաստանից գործարկվող գերհզոր AI ենթակառուցվածքը սպասարկի միջազգային շուկաները եւ բարձր տեխնոլոգիական լուծումները։ Հայաստանում կառուցվող արհեստական բանականության ամենախոշոր ենթակառուցվածքային նախագիծը Firebird AI մեգակենտրոնը մտնում է կառուցման եւ սարքավորումների տեղակայման եզրափակիչ փուլ։ Հրազդանի մերձակայքում ավելի քան 200,000 քառակուսի մետր տարածքում արդեն ավարտական փուլում են $500 միլիոն արժողությամբ առաջին փուլի աշխատանքները։ Այստեղ արդեն այս ամառ կգործարկվի տարածաշրջանի խոշորագույն AI տվյալների կենտրոնը։ Շինարարությունը, ինչպես տեսնում եք, մասշտաբային է, բայց ռեկորդային արագ ժամկետներում ենք արել եւ ուրախ ենք, որ հավակնում է արդյոք Firebird-ը լինել ամենաարագ կառուցվող տվյալային կենտրոնը։ Ես հուսով եմ, որ այո, մինիմում կնշվի դրա մասին, ես համոզված եմ, թե Nvidia-ի կողմից, թե միջազգային հրապարակումներ կարծում եմ կլինեն։ Ֆենոմենալ արագությամբ աշխատանք։ Միանշանակ լինելու է, քանի որ կարծում եմ բոլոր դատա կենտրոնների մեջ, եթե մենք առաջինը չենք, ապա առաջիններից ենք։ Առաջին անգամ ներկայացվեցին ապագա տվյալների կենտրոնի առանցքային ենթակառուցվածքները, Nvidia Blackwell GPU-ների տեղակայման գոտիները, վերտևի առաջատար հեղուկ հովացման
համակարգերը եւ շինարարության ավարտական փուլի աշխատանքները։ Գործարկումից հետո կենտրոնում կաշխատի ավելի քան 6000 Nvidia Blackwell GPU, որոնք 18 մեգավատ էներգահզորությամբ կապահովեն մինչև 110.6 exaflop արհեստական բանականության հաշվողական հզորություն։ Firebird-ի համահիմնադիր Ալեքսանդր Եսայանի խոսքով Հայաստանի նման փոքր երկրի համար այս մասշտաբի ենթակառուցվածք ստեղծելը ընդամենը մի քանի տարի առաջ անհնարին կթվար, բայց այսօր արհեստական բանականությունն արագորեն դառնում է աշխարհի ամենակարևոր ռազմավարական ռեսուրսներից մեկը եւ այն երկրները, որոնք ներդրում են կատարում այս ոլորտի ենթակառուցվածքներում, վաղը կսահմանեն համաշխարհային նորարարության խաղի կանոնները։ Այս պահին կնքել ենք մեծ պայմանագրեր ամերիկյան խոշորագույն ընկերությունների հետ, ում մատակարարելու ենք ծառայություններ Հայաստանից, ինչը նաև օգտագործելու է մեր ցանցի ենթակառուցվածքները Հայաստանը կապելով Եվրոպային եւ ԱՄՆ-ին մեր օպտիկամարաթելային ցանցերի միջոցով այդ ընկերությունները միջազգային օգտվելու են մեր ծառայություններից Հայաստանից։ Մեգանախագիծը նախատեսված է ապահովելու այն հաշվարկային հզորությունները, որոնք անհրաժեշտ են առաջատար արհեստական բանականության համակարգերի մշակման, լայնածավալ գիտական հետազոտությունների, բարդինժեներական մոդելավորման, ռոբոտատեխնիկայի, ավիատիեզերական եւ կենսաբժշկական տեխնոլոգիաների, նաեւ կորպորատիվ ու պետական մակարդակի հաշվարկային խնդիրների լուծման համար։ Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը կարևորեց ծրագրի ռազմավարական նշանակությունը, ընդգծելով, որ այն Հայաստանի ապագա տեխնոլոգիական տնտեսության հիմնաքարերից մեկն է։ Արհեստական բանականության այս գործարանը Firebird AI ընկերության կողմից կառուցված մի շատ ավելի կարևոր եւ թույլ տվեք ասել շրջադարձային առաքելություն է բերել իր հետ։ Այն նախ եւ առաջ ապացույց է ինքներս մեզ համար, որ Հայաստանը իր սեփական ուժերով կարող է մեգա նախագծեր իրականացնել եւ դա անել շատ արագ։ Ես կարծում եմ ավելի քան վստահ եմ, որ առաջիկայում տարբեր միջազգային պարբերականներում այս տվյալային կենտրոնի մասին տարբեր հրապարակումներ են լինելու եւ վերնագրերում հատուկ ընդգծվելու է, որ այն հավակնում է լինել աշխարհի ամենաարագ կառուցվող տվյալային կենտրոններից մեկը։ Կենտրոնի արդյունավետ աշխատանքն ապահովելու համար ներդրվել են վերտիվի առաջատար օդային եւ հեղուկ հովացման համակարգերը։ Փակ ցիկլով գործող տեխնոլոգիան ապահովում է բարձր էներգաարդյունավետություն եւ ջրի խնայող օգտագործում, փոխարինում պահանջելով ընդամենը մի քանի տարին մեկ անգամ։ Էներգամատակարարման համակարգերը տրամադրում է Schneider Electric-ը, ապահովելով կենսական նշանակության AI ենթակառուցվածքների անխափան աշխատանքը։ Նախագծի առանցքային գործընկերներից է Team Telecom Armenian, որը տվյալների կենտրոնն ապահովում է կապի եւ ինտերնետային ենթակառուցվածքով։ Աշխարհարչակային Nvidia-ն, Dell-ը եւ մյուս ընկերությունները, երբ որ դիտարկել են Հայաստանում իրենց այսպես ասած գործընկերություն ընտրելու, Telecom Armenian եղել է եզակին, ով ունի այդ հնարավորությունը միջազգային կապուղիներ տրամադրելու։ Մենք այսօր ավելի քան 4 ուղղություններով Հայաստանից դուրս եկող կապուղիներ ունենք եւ դա ապահովում է հենց այն ստանդարտը, որը որ նման դատա ցենտրները ամբողջ դատա կենտրոնները ամբողջ աշխարհով պահանջում են։ Ընկերության հաջորդ սերնդի օպտիկամանրաթելային ցանցը հնարավորություն է տալիս ապահովելու մինչև 1 տերաբիտ վայրկյան թողունակություն հետագան լայնման զգալի ներուժով։ Հենց այս բարձրակարգ հեռահաղորդակցական Team Telecom Armenia-ի ենթակառուցվածքն է դառնում նախագծի թվային ողնաշարը։ Հայաստանից գործարկվող AI հարթակը կապելով համաշխարհային թվային էկոհամակարգի հետ, ապահովելով տվյալների արագ, անվտանգ եւ անխափան փոխանցում աշխարհի տարբեր հատվածների միջև։ Այս մեգանախագծի երկրորդ փուլի ավարտին ընդհանուր ներդրումների ծավալը կհասնի 4 միլիարդ դոլարի, իսկ կենտրոնի հաշվարկային հզորություններին կավելանա ավելի քան 41000 GPU։ Firebird-ի եռափուլ զարգացման ռազմավարության համաձայն մինչև 2027 թվականի ավարտը GPU-ների ընդհանուր քանակը կգերազանցի 100,000-ը Nvidia Blackwell եւ Vera Rubin տեխնոլոգիաների հիման վրա։ Նախագծի հեղինակների գնահատմամբ այդ ժամանակ Հայաստանը AI հաշվարկային հզորություններով կհայտնվի աշխարհի առաջատար երկրների շարքում։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Այսքան այժմի համար կհանդիպենք։